Խոսքերը ու սրդիս խորհուրդը կվարջևդ ընդունելիլա ով դեր իմ վեմս ու պրգիչս ամեն Amen. Այսօր վանույթս բիդելա թերևս շատ լսեցիք նոր դարի մասին բայց ուզեցի անգամ եւս նոր դարի մասին խոսիմ տարբեր անգունեն հոգևոր ակնոցով դիտենք տարբեր նոր դարին So արդեն 9 օրեր անցած են մեր նոր դարի շրջանին եւ վստահ եմ որ բոլորս ալ բամը մտածեցինք անցնող դարվա բադահացներու մասին ինչ եղան մեր կյանքերներս լանոնք ուրախ տխուր դժվար դարբեր բարականեր կորձի դերպես անհաջողություն կամ հաջողություն նաեւ գրնալալ So այս բոլոր բաները վստահ եմ որ բոլորիս մտքեն անցած են անոնք որոնք retired են դերպես ուրիշ բաներ մտածեցին սետակույր այո Բայց գուսեմ ասել որ նոր դարի դոնագադարությունը մեզի հոգևորներուս համար դարբեր է մեզի հոգևոր ճամփայի գուղ է եւ գանտրադարձնե մեզի թե ինչ բաներու վրա պիտի գետրոնանանք իբր նոր դարին դոնական օր չէ նոր դարին ինչպես մեր զադիգը եւ ծնունդը սուրբ գիրքի մեջ գրված է սակայն նոր դարին գդոնեն կերբոմը դարեշրջանի ավարտը հին ժամանակ շատ մարդիկ agricultural data ունեին դարբեր նոր դարիներ ունեին աստղագիտական ծևերով նոր դարիներ ունեին Իմ բարսիկները մարդ 21-ն է իրենց նոր դարին, so դարբեր թվականներ կան, բայց մեզի, մեր քրիստոնյաներուն համար նոր դարին հունվար 1-ն է։ Ինչով կդարբերինք, անշուշտ secular people, այսինքն անոնք որոնք ապաշխարած չեն, իրենց համար նոր դարին դարբեր իմաստ ունի, ուրախանանք, զվարճանանք, քեֆանենք, նոր դարին անիգա է։ So մենք մեզի համար հոգևոր բադիհությունն է հետևյալ ձևով ինչս էլ գուզեմ հոգևոր բադիհությունը առաջինը Աստծո փառք տալ իր հավատարմության համար արդեն հիմա ասենք փառք տվին Աստծո բոլոր հավատարմություններուն համար մեզի բահեց բահբանեց տինան սավ այսօր ինձի պաշտպանեց բահեց դեր ինձի մեծ փորձանք է ամեն վարյան դերը մեզի հետ է իր շնորհքը իր հավատարմությունը դալու մեզի Աստված հավատարիմ է ամեն եղանակներու մեջ Աստված չսեր այսօր ամառ է ծմեր է կարոն է կամ բարականեր situations Աստծո սերը եւ հավատարմությունը անսասան է չի փոխվիր մեր բարակաները գրնան փոխվիլ մենք գրնանք փոխվիլ բայց Աստծո սերը եւ հավատարմությունը միշտ նույնը կմնա մեզի Անոնք ավոր համար ունենք սուրբ գիրքի մեջ ողբ Երեմիա 3:22-23-ի մեջ դերոջը ողորմություններն որ չհադանք վասնզի անոր կտությունը չբացեցավ անոնք ամեն արդու կնորոգվին քո ճշմարտությունը մեծ է Աստծո հավատարմությունը ըսի գախյալ չեր մեր վիճակներեն եւ այս համարը մեզի հաստատե որ դերոջը ողորմությունը եւ շնորհքը ամեն օր կնորոգվի մեր վրա Աստծո փառք պետք է տանք մեր կյանքին համար եւ բահբանության համար անցնող դարվա ընթացքին ինչպես որ չնալսավ կյանքը for granted չենք կրնարարնել Աստված երբ որ գարտնանք երբ որ մեր ցերկը ոտ կշարժեն գիտեք իբրնers stroke department-ի պատասխանատուն ղածեմ այնքան ցավալի է տեսնել որ այս վարգխոսից վարգյանական Արդեն չես կնար խոսիլ մեկ կողմդ կերտա, ցերկդ կերտա, ոտքդ եւ I mean imagine it's a matter of minute վարգանական կփոխվի կյանքը բոլորովին So անոր համար միշտ կանտրադառնանք եւ պետք է Աստծո փառք տանք որ ով դեր այսօր արթնցանք ինչպես չանասավ գկալենք կխոսենք գերտանք ու կանք ասոնք բոլորը Աստծո շնորհքն է եւ անոր համար միշտ պետք է փառք տանք Աստծո Դերը ողորմած է մեզի հանդեպ այս համարը որ գարտացիք մեզի գիշեսնե որ մենք յանքի մեջ հարաճ չենք երթար մեր ուժով այլ միայն Աստծո ողորմությամբ որ գնորոգվի ամեն օր Հարցումս ձեզ այսօր ասե Երբ տեսած ես Աստծո հավատարմությունը քո յանքետներս անցնող դարվա ընթացքին Եթե գուզեք շերնել գնանքնել
չնքներ ժամանակը ինչպես է, բայց արդեն գերբով մը խոսեցանք այդ մասին, թե Աստված ինչպես մեզի բահած է եղած է, ասոնք գտուցնեն Աստծո հավատարմությունը։ Ամերիկացի լավ սովորություն ունեն journaling, որը մեջ շատ դգար եմ։ Ուղղակի ուղերից մեջ պիտի բային, բայց երբ որ գքրես, քրիարնել, երբ որ ելես ունետ journaling book ունենակ, եւ ամեն արդոս այրը ինչ եղավ ինձ, Աստված ինչպես զիսվահեց, ինչ բադահեցավ։ Եթե անիկա քրեք եւ վերականգնեք, անիկ ցեզ ավելի գարցնցնե թե դերը որքան հավատարիմ է ցեզի։ So ադիգա լավ բան է։ Եվ նաև ինչպես կրնաս գիրարգել այս շփաթ եւ այս բոլոր դարվա ընթացքին Աստծո փառք տալով իմաստնահատուկ ձևով քեզի գայուն եւ հաստատուն բահելուն համար։ Սկսիր քո նոր դարիդ քողունակությամբ եւ վստահելով որ Աստված ինչպես քեզի մինչեւ այսօր բահբանած է, նույնպես պիտի հոգա եւ պիտի բահբանե այս եկող դարվա ընթացքին։ Դերոջը խոստումները հավատարիմ են։ Սա հավատարմության մասին է եւ փառք տալու դերոջը առաջին գերներ երկրորդը նաև գուսենք նոր դարի թիմավորել ինքնակնությամբ վերականգնել մեր կյանքը անցնող դարվա ընթացքին վերականգնել քո հավատքդ հնազանդությունը եւ կորձերդ շարունակե մեղքի խոստովանությունը եւ խնդրել ներում Աստծո ինչպես ասիքի չարաջ secular people անորոք հոգեվոր չեն Աստված չեն ճնշնալ իրենց ինքնակնությունը բոլորին դարբեր է Որքան Թրամփի շահիմ, ինչ պիտի լարջող, այս տարի ինչ կրնամ մնել, որ բիզնեսս ավելի հառաջանա։ So ասեցեք բաներու վրա ավելի կգետրոնանան, բայց մենք Աստծո զավակներս, երբ որ ինքնակնություն գսենք, պետք է հասկանանք, թե մեր կյանքը անցնող դարվա ընթացքին որքան հավատարիմ էր, մեր հավատքի մեջ որքան հաստատ էինք եւ որքան հնազանդ էինք Աստծո։ Հնազանդություն is one of the most difficult things that we can, Եվ the disobedience is one of the biggest sins. Ամենամեծ մեղքերը մեկը անհնազանդություն է։ Կանկադը։ So, երբ այս քայլերը գարնես, քեզ գողե հոգեվոր աճումի։ Աստված գանչե մեզի հոգեվոր աճման։ So նոր դարին մեզ արիթմն է, որ մենք հոգևոր աճումի մասին մտածենք, թե ինչպես կրնանք հոգևորապես աճել։ So մի քիչ մգուզեմ ձանձրանալ այս գեդին շուրջ, որտեղ ինձ համար շատ կարևոր էր եւ կուզեմ բաժնեկցիլ, թե ինձ ինչպես գաստե եւ կուզեմ ցեզի դալ բաժնեկցիլ։ Աստված կգանչի մեզ հոգևոր աճման։ Երկրորդ Պետրոս 3:18-ը գարտանք Երկրորդ Պետրոս 3:18-ը գարտանք հաբա աճեցեք մեր դեր փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհքով ու գիտությունով անոր փառք հիմալ ու մինչև հավիտենական օրնալ So Աստված մեզ իգան չէ աճելու Հիսուսի մեջ So ասիկա ագնկալությունն է Աստծո որ աճինք իր մեջը Դարձյալ գարտանք երկրորդ Տիմոթեոս 3:16 երկրորդ 2 Timothy 3:16 Բոլոր քիրքը Աստծո շունչն է եւ օգտակար է սորվեցնելու եւ արդարության խրադելու համար So քիչ մը անդրադառնանք թե հոգեվոր աճում ինչ կնշանակե Հոգեվոր աճում կնշանակե Քրիստոսանման ըլալ մեր նկարակրով հավատքով Աստծո հետ մեր հարաբերություններում մեջ եւ հնազանդությամբ The definition of, spiritual growth. Քրիստոսանման ըլալ, մեր նկարակրով, հավատքով, հնազանդությամբ եւ խորանալ Աստծո հետ մեր հարաբերություններում մեջ։ Խորանալ բառը ինձ շատ խորանալ, մագերեսային չէ, այլ պետք է խորանանք մեր հարաբերություններում մեջ Աստծո հետ։ So շատ կարևոր է այս հոգեվոր աճման համար։ Հոգեվոր աճում կբադահի եւ մենք մոդեն անցնավես կճանչնանք Դեր Հիսուսը իր մասին գիտնալը բավարար չէ Շատեր կգարտեն այո գիտենք Հիսուս գիտենք Աստված I mean it's good we know that բայց երբ մոդեն գուզես ճանչնալ եւ խոնանալ իրեն հոնեվոր հոգեվոր աճում գլա Ինչ քայլեր եւ որոշումներ հոգեվոր աճման գոքն է Ինչ պետք է անենք որ հոգեվորապես աճենք Առաջինը աղոթքի կյանքով Անշուշտ բոլորս հալ գիտենք ասիկա, սակայն գխոստովանեմ, որ ես ալ գթերանամ շատ անգամ, բայց հոգևոր աճման կարևորագույն քայլերը մեկը
աղոտքի կյանքն է, որքան Աստծո հետ գահարապերին, որտեղ աղոտքը մեզ մոտեցնում է մեր Աստծուն։ Եվ առաջին Թեսաղոնիկեցիս 5:17-ը գսե անդադար աղոտ կրենք։ So մեզ մեկ խնդրի որ անդադար աղոտ կնենք։ Դերը գճանչնաս Աստծո խոսքը գարտալով եւ գիշեր ու ցորեկ անոր վրա մտածելով եւ բաշտեր կվապանությամբ։ Ինչպես որսի հարևանցի գարտալ շատ կա, գրնանք գարտալ։ Եթե պիտի գարտանք բարձրապես գարտալու սյուն, որպես մեկ տարվա մեջ սուրբիր կվերջացնենք, անիկա Աստված ճանչնալ չէ, Աստծո հոգևոր աջուն չէ, այլ ինչ որ գարտանք, պետք է անոր մասին մտածենք եւ ինչ թասեր գրնանք սորվիլ Աստծո խոսքեն։ Ադի շատ կարևոր է։ Հոգևոր աջում ունենաս նաև, երբ նգարակիրի փոփոխություն ունենաս, ալավելի Աստծո նմանելու Սուրբ Հոգիի միջոցով։ Սիրել, ինչպես Հիսուս սիրեց, խոնար, համբերող եւ ներողը լալ, մեղք է հերանալ եւ մի շնազանդ կյանք մը ապրիլ։ Այս փոփոխությունը գոչենք sanctification, սրբացում։ Դարձյալ գծոլացնենք Աստծո սերը եւ սրբությունը մեր կյանքեն ներս։ Աստծո խոսքը սերդելը գուղե մեզ շիդակ քայլեր առնելու։ Կորզատրե այն ինչ որ գարտաս։ Կորզատրելը շատ կարևոր է, կարևոր գետ է։ Սաղմոս 115:105 գսե քո խոսքը դին ոտքերուս ջրակ է եւ իմ շաբիղներուս լույս։ Ամեն։ Հոգևոր աջում դարձյալ գրնաս ունենալ հնազանդությունով եւ ապաշխարությամբ, repentance։ Հնազանդիր Աստծո, եթե իսկ դժվար է հնազանդելը, ինչպես քիչ առաջ ասենք, հնազանդելը բավական դժվար է, բայց Աստված մեզ մեկ կբահանջի որ իրեն գադարյալ ձևով հնազանդենք իրեն։ Ոչ ասեմ, it's okay, ասոր հնազանդի, բայց ասմեկ ես իմ ուզածս բիդանեմ։ Անիկա լման հնազանդություն չէ Աստծո քո։ Խոստովանիր մեղքերդ եւ հերոք գեցիր մեղք կործելը։ Վստահիր Աստծո անհուն շնորհքին, շատ կարևոր է։ Այո, մեղավոր ենք, կրնանք մեղքի մեջ մնալ, ասմարնի մեջ ենք, բայց պետք է գիտնանք, որ երբ կխոստովանենք մեր մեղքերը, դերը իր շնորհք մեր վրա գտապե եւ մեր մեղքերը կները, իր Սուրբ Արինովը։ Հովանու 14:15 մեջ կսե, եթե զիս կսիրեք, իմ բادվրանքներս պահեցեք։ Այո։ Երրորդ գեդը որ մեզի ավելի հոգևոր աճման կդանի, հիմա քիչ մը խոսեցանք, we touched on this, փորձություն եւ դարբանքներ կպատրաստեք քեզի հոգևոր աճման։ Անցնաբես իմ կյանքիս մեջ ունեցած եմ ասի, դարբեր, սադանան դարբեր ցևով հարցակեցավ, երբ որ ալավելի գմոդենա Աստծո մոդեցած էի եւ քիշեր ցերեկ իր խոսքին մեջ ունեի գարտալով սերդելով անելով Աստված ասավ ցեր ֆինանսական վիճակը ցերքետ մի դառնեմ հարցակեցավ եղավ անշուշտ վերջացավ օքեյ տուն տերասո պարկ կուտաս ամուսին դալարնեմ քո ցերքետ ամուսին սալմահացավ հանգարձամա երրորդ անգամ ասավ օքեյ դագավին տուն Աստծո մոդեսև ալավելի Աստծո մոդենաս ասավ օքեյ քեզալ եվանտություն մդամ pancreatic cancer Աստված սադանան ամեն ցեով հարցակեցավ բայց ամեն մեկ հարցակումը ինձի ավելի Աստծո մոտ դարավ սորվեցուց ինձի իրեն վստահիլ հավատալ գիտնալով որ ինչա լաբարական ինքը իմ հետս է ամեն ամեն անով է որ գրծած դիմակրավել այս բոլոր փորձություններուն եւ դարբանքներուն the trials Աստված դժվարություններ գուդամեզի որ վստա մեր հավատքը ինչ է որքան հավատ ունենք որքան կվստահենք եւ կհավատանք իրեն փորձությունները մեր նկարակիր կգերդե շատ կարեւոր է Հակոբոս as համարը ինձ երբ որ pancreatic cancer-ը ինձ շատ աստեց եւ ասոր վրա գհենեի եւ հոներ իմ մխիթարությունս Հակոբոս 1 2-4 եղբայրներ բոլորովին ուրախության արժանի բան սեվեցեք երբ գնագեր փորձանքներու գնալ երբ որ փորձանքներու մեջ գնայի որ երբ մենք ուրախ բիդալանք չէ գսե որ ուրախ եղեք որ անց փորձանքներու մեջ ես գիտնալով որ ձեր հավատքին փորձառությունը համբերություն կգործե բայց համբերությունը գադարյալ կորս թողունենա որբեսի գադարյալ ու ամբողջ լակ ու փանիմը բագասությունը չունենա փառք Աստծո ամեն փանիմը բագասությունը չունեցանք որտեւ իրեն հարեցան իր խոսքին վստահելով հավատալով որ ինքը
ինձ հետ է։ Աստված ացեվով մեզի դա ուրիշներուն դարբեր ծևերով գործե, բայց ուզեմ ասել որ դերը միշտ ցեզի հետ է, երբ իրեն գվստահի եւ իր խոսքին մեջ ունեք, Աստված ցեզի այդ գացութենեն պիտի բարգե։ He knows everything։ Դերը պլանած է, գիտե բոլորովին։ Երբ հոգևոր աճում կունենաք, անշուշտ մեղքի թեմ գրնակ թիմատրել։ Աղոտքի եւ Աստծո խոսքը գարտալու փափակը գզորանա ծեր մեջ, եւ որ հոգեվոր աճում ունենաս։ Մեր վարվելագերբը, մեր պատասխանները գլան քրիստոնյա վայել, երբ դժվարության մեջ ենք, եւ որ հոգեվոր աճում ունենք։ Հոգեվոր աճում չի նշանակել թե մենք այլևս գադարյալ ենք, no, we're not perfect։ Այլ կնշանակե մենք անդադար իր խոսքի մեջ պետք է մնանք։ Այդ կնշանակե լման իրեն հանձնվենք, surrender։ Հանձնվելը ամենեն դժվար բաներն մեկն է, երբ կհանձնվիս խաղաղություն կունենաս, այնպիսի խաղաղություն, որ չես գնար բացատրել։ Երբ որ ես իմ pancreatic cancer-ս ունեցա, անշուշտ ամեն տեսակ միջոցներ ուղղում էինք այս ան, եւ հավատքը զորավոր էր։ Եվ գիտեմ, որ դերը գիտեմ են բան է, բայց մեկ բան կբացեր, surrender։ Երբ որ արդումը ներախչիկս կորձից տեղը գանչեց, միասին աղոթեցինք եւ այս Հակոբոսի այս համարը գարտացինք միասին, ինքը գուլարի ես գուլայի, որ հանձնվենք այլևս դերոջը գամքը ինչ որ է, անի բիդելա։ Եվ ընդունենք, ամուսինս նոր մահացած էր, գծավային, որ մաման ալբիրի գործընծնեն, սա որ մամ այլևս Աստծո հանձնված եմ, ես ալհոն հանձնվեցանք։ Երբ որ դուրս ելա օֆիսես, տնօրենուին տեսավ, սա որ Մերիսա, what happened? Բարի լուրը արիր։ Ասի ոչ, ասավ երեսդ կփայլի։ Գարձես տեսա դարբեր թեմպ ունիս այսօր։ Այդ խաղաղությունը, ներքին խաղաղությունը արդացոլած իմ թեմքիս մեջ։ So այսի իմ անձնական փորձառություն զեյվ գհավադամ։ Surrender is not easy։ Բացարձակ թյուրին փամոջե, բայց եթե վստահիկ, հավատակ, հանձնվինալ շատ կարևոր է։ Ադիկ գամ փոխչացնեմ equation-ը։ Իբր հոգևոր քույրեր, երբ դերոջը գծարայենք, ամեն օր պետք է Սուրբ Գրքի սերդողության մեջ արմադանանք, որովհետեւ կարողանանք դերոջը գանքին համաձայն կյանք ապրել, խոնարհությամբ եւ ուրիշներուն օրինակը լալով։ Ասենք բզիկ ռեսիպի մտրի, թե ինչպես գրնանք ասոնք կորձատրել հոգևոր աճումի համար, օրական 5-10 վայրկյան աղոթքի ժամանակն օրական։ Անշուշտ թերևս սկիզբը 10 վայրկյանը շատ է չենք կրնար, գրնած կամած ավելցնել, աղոթքի նյութերը քրել եւ Աստծո առջև ներկայացնել, ինչպես որ գնենք, որ համար շատ ուրախ եմ։ Երկրորդ Աստծո խոսքը գարտալ ամեն օր եւ խորհրդածել Աստծո խոսքին վրա։ Միան գարտալ չէ, խորհրդածել Աստծո խոսքին ճշմարտության վրա, որքան ճշմարիտ է։ Եվ փորձը հնազանդել Աստծո եւ իր սերը հայտնել քու վարմունքներուդ մեջը։ Հարցումս ցեզի այսօր արդյոք այս նոր դարվա մեջ քու կյանքիդ որ մասին մեջ կուզես ավելի աճիլ։ Աղոթքի կյանքիդ մեջ, Աստծո խոսքի հավատարմապար գարտալ եւ սերդել ամեն օր, ինչպես կրնաս Աստծո խոսքը քու կյանքիդ կետրոնը լալ։ Գաղոթես որ հնազանդության հոգին դերը ավելցնե քու մեջդ։ Անշուշտ ինչպես որսի, ասոնք Բիդի անենք Աստծո օգնությամբ իրեն հանձնվելով եւ օր աճելով, այսինքն մեկ անգամ են չլար, ինչպես բզիկ մեր դբրոց կետամենք, հոգևոր դբրոցի մեջ ենք, հասարան բիդարնենք եւ բիդի աճենք օր։ Անշուշտ շատ ուրախ եմ, որ այսպես գեղեցիկ հաղորդակցական Սուրբ Գրքի սերդողության խումբ մգա։ Ինձ համար մեծ օրհնություն եղավ ծեր մեջ գտնվելը եւ վայելել ծեր սերը, ծեր միությունը իսկապես հիանալի է։ Գաղութեն որ դերը ցեզ միշտ այսպես հաստատ բահե ծեր սիրո մեջ եւ շարունակեք դերոջը կորձը անել։ Գուզեմ հիշեցնել թե բզիկ հավատքի քայլեր ցեզ պիտի առաջնորդեն մնայուն եւ հարադեպ հոգեվոր աճումի։ Բզիկ քայլեր։ Այման չի մեկ անգամ մենալա, բզիկ քայլեր պետք է առնենք։ Մեր վերջին գետ այս նոր դարվա մեջ պետք է հարաճ քալենք նպատակով եւ հույսով։ Առանց հույսի բան չի գա։ Պետք է նպատակ ունենանք եւ հույս ունենանք։
Երեմիա 29:11 կսե քանզի ես ծեր վրայով խորհած խորհուրդներս գիտեմ գսե դերը անոնք ծեր հուսացած վախճանը ցեզի դալու համար խաղաղության խորհուրդներ են եւ ոչ թե ճարիքի սա ասվածամե պանելորունի right so մենք պետք է հուսանք եւ այդ նպատակով կալենք նաեւ գարտանք Փիլիպեցիս 1:6 Այս մասին վստահ ըլալով, թե անոր ծեր մեջը բարի կորձը սկսավ, մինչև Հիսուս Քրիստոսի օրը պիտի գադարե։ Փառք Աստծո։ So աս վստահությունը ունենք եւ աս հույս ունենք, որ դերը գուդամեզի իր խոսքին միջոցով։ Աստված մեզ գանչած չէ մեր աբակայի կյանքը առանց նպատակի։ Ան արդեն գիտե թե ինչ բաներ պիտի բադահի մեր կյանքի ընթացքին։ He knows the big picture։ Մենք բզիկ մասը գիտենք։ Այսօրը գիտենք, վաղնալ չենք գիտեր։ Բայց դերը լրիվ այդ պատկեր ունի, իր արջևը մեր կյանքի պատկերը, թե մեզ ինչ պիտի բադահի, կարևոր մենք պատրաստ ըլանք ընդունելու ինչ որ պիտի դիմակրավենք։ Գիտե թե ինչ բաներ պիտի բադահի մեր կյանքի ընթացքին եւ կխոստանա գադարյալին հասցնել այդ գործը, որը սկսած է մեր կյանքի մեջ։ Ամենեն կարևոր գեդը ան է։ Դերը պիտի գադարյալին հասցնե եւ իր մեջ ըլանք, իր խոսքին մեջ ըլանք, իրեն վստահենք At հույսը ունենք, որ ինքը գադարյալին պիտի հասցնի։ Ինչ արարաբարական մեր կյանքի ընթացքին։ Դերը նպատակ ունի քո կյանքիդ մեջ։ Իբր հավատացյալ քույրեր մեր կյանքերը պիտի ցոլացնենք Հիսուսը, մեր դուները ներս, եկեղեցի ներս, կամ ովևէ շրջանակի մեջ։ Դերը այդպես կբահանջի մեզ մեկ։ Երբ մենք քալենք հույսով եւ հնազանդությամբ, Աստված քեզ եւ ինձ կորձած է, որ ուրիշները քաչալերեն եւ որդնությունանք մեր շրջանագին։ Ամեն։ Հարցումս քեզի այսօր այս է, արդյոք Աստված քեզ մե ինչ հավատքի քայլը կսպասե քո յանքերներս այս նոր դարվա մեջ։ Հավատքի քայլը, ուր դեմը որ թերևս քիչ կտերանաս, ով դեր օգնե, որ գարենամ այս դժվարանցքեն անցնել, հավատքը ստորացուր, որովհետեւ գարենամ թիմանալ ինչ որ է։ Whatever it may be, ամեն մարդուն դարբեր կրնալալ։ Եթե ովև վախ կամ անորոշություն կամ գասկած ունիս դարու հանցնե Աստծո աղոթքով։ Թեբագողի նոր դարին վստահությամբ գիտնալով որ Աստված քո ուղիտ եւ քայլերդ պիտի առաջնորդի։ Քաչալերը անցում այս դարի իր հավատքի ջամփու մեջ։ Աստված անալ բանջե մեզ մե։ Այս նոր դարին չնշանակե որ շատ ավելի պիտի աշխատիս, ալ ավելի մոտ քալե Աստծո հետ։ Ամեն։ Մինչ կվստահենք իրեն հավատարիմ կմնանք իր խոսքի մեջ, զիրար կկաչալերենք, դերը մեզի պիտի առաջնորդի այդ բոլոր բաներուն, որ պատրաստած է մեզի համար։ Դերը դա որ մեզի փառապանջան հոգի դա, աղոթքի հոգի դա, խոսքը սերտելու հոգի դա, հեզության եւ խոնարհության հոգի դա։ Աղոթենք նաեւ որ դերը դա մեզի իմաստություն եւ հավատարմություն այս եկող դարվա ընթացքին։ Ուզեմ եզրափակել Այս համարով Եսայի 43:18 առաջվանները մի հիշեք հին բաները միտքեր մի բերեք ահա ես նոր բան բիդանեմ ցեզի so դերը պատրաստ նոր բաներով այս նոր դարվա ընթացքին շնորհակալ եմ դերը օրհն է իսկապես ինձ համար մեծ հաճույք էր ցեզ մեջ լալ վայելել ցերսերը պիտի երթամ բայց հետս ծեր սիրո բարևները սկացումները հետս բիդանեմ Տիլոս Անջելես Thank you Mary շնորհակալ